Բռնցքամարտի Հայկական ազգային ֆեդերացիան հերթական աջակցությունն է ցուցաբերել մարզերի մարզադպրոցներին։ Սպիտակի ու Վանաձորի 5 մարզադպրոցների աջակցություն ցուցաբերելուց հետո ֆեդերացիան այս անգամ բռնցքամարտի բազմազան մարզագույք է հատկացրել Շիրակի մարզի 4 մարզադպրոցների։ Հովսեփյանի գլխավորած ֆեդերացիան հիմնականում ուշադրություն է դարձնում այն մարզակառույցներին, որոնք իսկապես ունեն աջակցության կարիք։ Շիրակի մարզ կատարած այցի ժամանակ առաջին օգնությունը ցուցաբերվեց Արտիկի մարզահամալիրին։ Այս մարզական օջախը թեև մարզական հարուստ ավանդույթներ ունի, բայց գույքային աջակցություն վաղուց չեն ստացել։ Արտիկի քաղաքապետ Մխիթար Վարակյանը նշում է, որ ժամանակակից մարզագույքը ոգևորության մեծ ալիք է բարձրացրել։ Նախաձեռնությունը խթան կհանդիսանա, որպեսզի բռնցքամարտիկները ավելի լավ մարզվեն։ Ուկինգները տեսակ երեխաների ոգևորությունը, խորին շնորհակալություն ցեմ հայտնում կազմակերպիչներին, մեր երեխաները իրականում դուք տեսնում եք ունեն նման աջակցության կարիք։ Այս օգնությունը շատ կարևոր է, մինչև հիմա մենք ունեցել ենք երկու Եվրոպայի մրցանակակիրներ, ինձ թվում է այս օգնությունը հնարավորություններից ավելացնի է մրցանակակիրների քանակը և մեդալների գույնը կփոխվի անպայման։ Երեխեքին ոգևոր է ամեն ինչը, ավելի սկսեն ճանտ ու երան տնել։ Տղեկը լավ պատրաստված են, այս ամեն ինչն է մի իրա կողմից շատ ոգևորեց համեզի համտեղեկին, շատ շնորհակալ ենք մենք։ Շիրակի մարզ կատարած այցի հաջորդ կանգառը Ազատանի մարզադպրոցում էր, որտեղ պատկերը մեղմ ասած ցավալի էր։ Փլուզման ենթակա առաստաղներ, քանդված պատեր ու հատակ, նաև սակավ ու հնամաշ մարզագույք։ Բռնցքամարտի Հայկական ազգային ֆեդերացիայի հատկացրած նորույթ ժամանակակից մարզագույքը մեծ ոգևորություն առաջացրեց ինչպես պատանի բռնցքամարտիկների, այնպես էլ մարզիչների շրջանում։ Բռնցքամարտիկներից ոմանք անմիջապես սկսեցին փորձարկել մարզագույքը, իսկ 2005 թվականի աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Արտակ Մալումյանը նրանց հետ փոքրիկ մարզում անցկացրեց։ Խորին շնորհակալություն եմ հայտնում ֆեդերացիայի նախագահի Հովհաննես Հովսեփյանին, մեր մարզադպրոցի անունից, մեր երեխեքի անունից, որտեղ առաջի անգամ այս ձևի հնարավորություն են տեսնում մեր, ոնց ասեմ, երեխեք ուրախություն անսահման է արդեն։ Վերջապես իմացան այս մարզադպրոցի տեղը, որ այստեղ էլ կա մի հատ բռնցքամարտի մարզադպրոց, կա թիմ, որը պայքարում է իրենց լավագույն տիտղոսների համար։ Ինչև առ այսօր ես 20 տարուց ավել է սպորտի մեջ եմ, ես էլ եմ դեպարաբե, ոչ մի աջակցություն չի եղել։ Բայց անգամ այսպիսի պայմաններում մարզադպրոցը Հայաստանի չեմպիոն է տվել, թեպետ մարշի խոսքով չեմպիոն բռնցքամարտիկին հնարավորություն չի ընձեռվել մասնակցել Եվրոպայի առաջնության։ Մեզ ասել են, որ պետությունը գումար չի տրամադրել, լավագույններին 5 հոգից 5-ից 6 հոգու է տրամադրել։ Դուք եթե կարող եք ձեր գումարով, խնդիր չկա, երեխային կճանապարհենք, մենք գումար չենք կարող ճարել երեխայի համար։ Լսելով մարզիչների բարձրաձայնած խնդիրները, Հովհաննես Հովսեփյանը նշեց, որ մարզադպրոցի նկատմամբ ուշադրությունը շարունակական կլինի։ Այցի հաջորդ կանգառը Ախուրյանի մարզադպրոցում էր, որտեղ մարզվում են ոչ միայն Ախուրյանի, այլև Հարակից գյուղերի երեխաները։ Այստեղ նույնպես հատկացվեց բռնցքամարտի մեծ քանակությամբ մարզագույք, իսկ դրանք բազմազան էին բռնցքամարտի պարկեր, ձեռնոցներ, պաշտպանիչ գլխարկներ, գանտելներ, անգամ ատամնակալներ ու պաշտպանիչ բինտեր։ Այս մարզագույքի շնորհիվ երեխեք էլ ավելի զարգանան, էլ ավելի սիրահարվին բռնցքամարտին, որն որ շատ կարևոր բաներից մեկն է մեր բռնցքամարտի համար։ Շիրակի մարզ կատարած առաջին այցի վերջին կանգառը Գյումրու Հայաստանի մարզական միության բռնցքամարտի և արևելյան մարտարվեստների մարզադպրոցում է։ Այն համարվում է Գյումրու սպորտային դարձնոցներից մեկը և մշտապես լավ կադրեր է տվել հայկական սպորտին։ Մարզադպրոցի ուսմասվար Նորիկ Սարգսյանը նշում է, որ այս մարզագույքը կնպաստի, որպեսզի պահպանեն լավաբանդույթներն ու ինչու՞ չէ գրանցեն ավելի մեծ հաջողություններ։ Մեր դպրոցը Գյումրվա ամենահին մարզադպրոցն է, բռնցքամարտի հիմնական դարձնոցը այս դպրոցն է եղել։ Ունեցել ենք մեծ սպորտմեններ, Սովետական միության, Եվրոպայի, աշխարհի մրցանակակիրներ և չեմպիոններ։ Դե մարզակույքը պարզապես մեր արդեն հին էր, ահագին ժամանակ է, նոր մարզակույք չենք ստացել, մենք շատ ուրախ ենք այս մարզակույքի համար, իրոք շատ լավն է, որակն է լավը, բոլոր ամեն ինչ համապատասխում է ժամանակակից պայմաններին։ Մարզումների համար ամենակարևորը այսօր մարզակույքն է, եթե ունենան ժամանակակից մարզակույք, իհարկե բանը երեխաները մարզումները ավելի բարձր մակարդակով կանցնի, ավելի լավ սպորտմեններ կարող ենք պատրաստել։
Բրոնզկամարտի հայկական ազգային ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանը ցավով է արձանագրում. Մարզադպրոցներից շատերն այսօր ծայրահեղ վատ վիճակում են։ Հովսեփյանին նաև զարմացնում է փաստը, որ մինչև այս մարզադպրոցներին նույնիսկ փոքրիկ աջակցություն չի ցուցաբերվել։ Մարտիկ ասում են, որ երկար տարիներ ստեղը դաժե ոչ մի ղեկավարություն բրոնզկամարտի ոչ չի դրել, ու դաժե չեն էլ երևի իմացել այդ տեղը այդ բրոնզկամարտի դալիշների, որ մի ուշադրություն դարձնեին, մի բան ասենք, թե դա է մի քիչ տհաճ երևույթ։ Այս առաջնահերթ ուշադրությունս դարձնելու եմ այսինքն մարզադպրոցներին, որտեղ որ իրոք կարիքը կա, ոչ թե այն մարզադպրոցներին, որոնք ելի որոշ չափի ապահովված են, իհարկե դելա պետք բարելավում անել, ամեն ինչ զարգացնել, ավելի լավին ձգտել, բայց առաջնահերթ պետք է խնդիրները լուծել այսինքն ճգնաժամ իրավիճակի գտնվող դպրոցներին։ Հովհաննես Հովսեփյանը նաև ցավով նշեց, որ ուժեղագույն երեխաներին հնարավորություն չի ձեռվել ուժերը չափել Եվրոպայի առաջնությունում։ Տեսանք, որ դալիճում կա տղա, որը դարել է 5 բոյով Հայաստանի չեմպիոն եւ Եվրոպայի առաջնություն իրան չեն տարել, ու դա էլ մի քիչ տարի երևույթ, որը որ ինձ թվում է դա էլ կա այն անարդարությունը բրսկամարտում, որի մասին միշտ վաստակավոր մարզիչները միշտ բարձրաձայնում են ու ասում են, որ դա եղել է անարդարություն ու դա սխալ է։ Բրոնզկամարտի հայկական ազգային ֆեդերացիայի նախագահը խոստացավ, որ այս խնդիրներն աստիճանաբար կլուծվեն ու լավագույններին կցուցաբերվի համապատասխան ուշադրություն։ Իդեպ դեռևս օրեր առաջ Սպիտակ կայացած այդ ժամանակ Սպիտակի մանկապատանեկան համալիր մարզադպրոցի մարզիչը Հովհաննես Հովսեփյանին խնդրել էր աջակցել մարզադպրոցի հատակը վերանորոգելու հարցում։ Պատասխանը դրական էր, որից ընդամենը օրեր անց վերանորոգման համար անհրաժեշտ շինանյութը մարզադպրոցում էր։ Երկու օր էլ չքաշեց, մի սուտկա հետո մարդը իր խոստումը կատարեց։ Այդ ձևի մարդիկ պետք են սպորտում և մեր բնագավառներում արդյունաբերական, որպեսզի ժողովուրդը կարողանա ապրի և սպորտն էլ աճի։ Բրոնզկամարտի հայկական ազգային ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանը նշեց, որ շարունակելու են մանրակրկիտ ուսումնասիրել հայկական բրոնզկամարտում առկա խնդիրները, ու հետագայում ըստ անհրաժեշտության կշարունակվի աջակցությունը բրոնզկամարտի մարզադպրոցներին։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։